Երևանի բնակիչները շուտով աղբահանության խնդիր չեն ունենա։ Այսօր ազգային ժողովում Հայկ Մարությանը հավաստիացրել է լրագրողներին. Քաղաքապետարանի արդեն ձեռք բերած աղբահանություն իրականացնող 5 կամազի կողքին շուտով ևս 29 կկանգնեն։ Քաղաքապետի խոսքով այլ տարբերակ չկա։ Սանիթեք ընկերությունը իր պարտականությունները կամ ի վիճակի չէ, կամ չի ուզում իրականացնել։ Իրենց մեքենաների քանակը, իրենց աշխատուժի քանակը, մաս տեխնիկական իրավիճակը մեքենաների գրեթե հասել է զրոյի։ Այսինքն իրենք հանում են օրեկան 12-ից 18 մեքենա, իրենց ասելով, մեկ-մեկ նաև այլ թիվ են նշում, բայց այդ մեքենաների մեծ մասը ճանապարհի կեսից ուղղակի խափանում են և հետ են վերադառնում իրենց հենց վայրը։ Քաղաքապետը մի քանի անգամ է շեշտում, իրենք չեն փորձել խանգարել ընկերությանը, հնարավորինս օգնել են, ոչինչ չփոխվեց, իրենք էլ իրենց համայնքային հիմնարկն են ստեղծել, որը կհաշվարկի, կկարողանան իրենք 34 կամազով սանիթեքի չարած գործն անել, այսպես կորոշվի նաև քաղաքապետարանի և ընկերության համագործակցության ճակատագիրը։ Եթե իրենք չեն կարողանում աղբանությունը պարշաճ որակով կատարել, որը բխում է միայն պայմանագրից, պայմանագրով մենք ունենք բազում կետեր, որոնցով մենք կարող ենք լուծել այս պայմանագիրը։ Սանիթեքի հետ պայմանագրի խզման հարցը դեռ քննարկվելու է, իսկ սկանդալից հետո 46 համարի գազելի վարորդի պայմանագիրը գործատուի հետ խզվել է։ Նրա մեղադրեցին ուղևորի հանդեպ կոպիտ վերաբերմունքի և ավելի ուշ առանց համապատասխան փաստաթղթի հանրային տրանսպորտ վարելու համար։ Քաղաքապետը պնդում է, աշխատանքից իրենք չեն ազատել, տրանսպորտային գիծը մասնավոր է, հենց սրա դեմ էլ պայքարում են։ Հանրային տրանսպորտը այս պահին 90%-ով մասնավորին է պատկանում։ Ես անձամբ այս սխեմային դեմ եմ, ես գտնում եմ, որ հանրային տրանսպորտը մեծամասամբ պետք է կառավարի համայնքը, պետք է կառավարի պետությունը։ Իսկ գծատերերը կզիջեն, սա նրանց համար նվեր է լինելու, համոզված է քաղաքապետը, և որպես ապացույց գաղտնիք չէ, բայց դեռ ճշմարտություն է բացահայտում։ Շատ և շատ մասնավորներ գալիս են, ասում են, խնդրում ենք, սիրելի քաղաքապետան, վերցրեք գիծը, մեզանից չենք ուզում, ձերք չի տալիս, մենք չենք ուզում սպասարկել այս գիծը, և դրանք քիչ չեն։ Այս համաձայնությամբ կազմելու ներկայացրել են կառավարությանը մի ծրագիր, որով մասնավոր տրանսպորտային ցանցը կդառնա պետական։ Մասնավորից պետականի անցման ճանապարհին էլ պարզ կդառնա, թե քանիսն են այն գծատերերը, որոնք պատրաստ են հեշտությամբ գիծը հանձնել պետությանը։ Լիլիթ Սարգսյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։